Там танкса хорти карту варшал, мен Григорьяни хайтни хайт арутсуна те хайкакан когмин партадрумен Хаястана дарснел миутенякан петутсун ахагин агмуке ханел. Айнкан агмук вор ай сарцин анда дарцелен Русастани дашунцан барсрастичан базматив паштонянер. Нах беришен кам танкса хорти карту вар Григорьяни пандума хето верадарнак тавар. Дук нашецик айт деспани хайт арутсуна Мютайна кампетучан хет кафас. Бенаканабар Хаястани хандеп чиншумнер наевай стелит сенгалис. Ев Хаястани жор таваручун ев жор таваракан хамакарке ефор димадруме дран. Апастанме альтесаки чиншумнер размакан тесков. Айтписи чиншумнер эстану. Ев Хаястана это дуктериакек. Амасватен вортериакек. Рапаракайнел драмасин хосвеле. Хаястани ир горцинкернери хет ашхатме. Ворпези спаразинучун. Еваль горцикнер дзеркбери, а Хаястани суверенитетуна пашпанелю хамар. Катарел енг базматив ашхатанкнер, ес карогъ ем асел, унэнк ворошаки артюнкнер, байс дранк баварар чен. Айс хайтарутюна грете анмиджапес, айс хайтарутюна грете анмиджапес арзаганкец Русастани дашнутсян нахагайи хоснак Дмитрий Песков аселов. Мечберем. Наман хайтарутюнере карели е хамарел садрич. Дранк чен хамапатасканум ираканутсяна. Рус паштонянлерից ոչ ոք դա չի ասել եւ որևէ մեկի միջոցով դա չի ներկայացվել հայկական կողմին մեջբերման ավարտ։ Ու այս արձագանքից հետո անգամ խոսակցությունները չդադարեցին ընդհակառակը, դիսկուրսը խորացավ։ Այն քննարկման առարկա դարձավ նաեւ Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի բրիֆինգի ժամանակ։ Նրան հարցեր ուղղել մեր գործընկեր Հայկ Խալաթյանը, Զախարովային հարցնելով թե ինչպես կմեկնաբանի վերջինս Գրիգորյանի միութենական պետության վերաբերյալ հայտարարությունը։ Знаете, а можно задать вопрос, а на кого ссылаются люди, которые об этом говорят, о том, что их принуждают? Вот на какие факты они ссылаются? Есть какие-то факты? Как происходило принуждение в дружеской обстановке за бокалом красного вина? Или жестко происходило это принуждение? Как принуждали-то? Ну, это же надо понять. Как это все происходило? Или просто вышел человек и говорит, знаю, что принуждали. Даже но помню, конечно. Но не помню кто и не помню как. Вы понимаете, должны быть хоть какие-то факты. Если люди делают подобные заявления, не предоставляя факты, и причем конкретно упоминают страну, не просто да, как о тенденции говорят, а непосредственно предъявляют претензии к стране, будьте добры, подкрепите это фактами. Ведь это же факты, на которые якобы ссылаются, что они были. Ну так покажите, расскажите, тогда можно будет что-то сказать дополнительное к тому, что уже было сказано, в том числе и пресс-секретарем президента, о том, что никто из российских чиновников никогда ни о чем подобном не говорил. Я имею в виду о присоединении Армении к союзному государству. Ну и все оценки подобного рода высказываниям также были даны. Но еще раз, ну, хоть что-то же надо предъявить. Итак, Хиракан, наине, вы Захарова, Анкам Григорьяни, Ануна, Читали, Сайла, Суме, Инчфор, Мартик, Некати, Уненелов, Дашнекиц, Петусян, Чорорт, Паштоняни, это чем с Халум, Амутанцян, Хорти, Карту, Гарри. Захарова, Инна, Извоча, Эртакан, Анкам, Апацу, Суме, Тевуркан, Камахракан, Русакан, Коми, Верабельмун, Хайкакан, Коми. Байцкар, Кинчем, Карох, Панделте, Инч не патакове, Микогма, Анун, Михай Тарутсун, Иск, Миусар, Заганкум, Айскан Кошт. Уцейдок, Раманак, не бацел хава карте, да ворпези Хайкакан, Хасара Куцуна, Ева Симана. Те оф, вортер, Инч песес типом Хайкакан, Кормин, Хедажар, Велит, Инкнишхан, Уцуни, Цокут, Русастани. Верчапес, Мер, Сувенен, Уцан, Харц, Найнкане, Сарвел, Пасторен, Вор, Каравар, Уцун, Анкам, Кайлер, Дзернар, Кум, Чету, Илатрелу, Анкам, Хосел, Инкнишхан, Уцан, Корости, Искавали, Парс, Мютен, Анкам, Петуцан, Маси. Каравицун айсорванистум, жаманак, каравицун айсорванистум, зекуцво, харцели, шарджанакум, хаунуцан тарвец, хаястани хаунрапетуцан, артарадатуцан, нахаунуцан мушакат, хаястани хаунрапетуцан, криакан, орезгеркум, лерацун, нешкатар, лумаси, норенки, нахагаци. Дранов криакан, орезгерки, амапатасхан, ходбаснер, патасханат, уцуне, сахманум, сахманадрекан, карке, тапалелу, тараскаин, амбохчакан, уцуне, хахтелу, бернуцун, горцадрелу, кам, бернуцун, горцадрелу, спарнали, кимичоцов, хаястани хаунрапетуцан, тараски, маснаранзнацнелун, кам, хаястани хаунрапетуцан, тараски. Кам дрям маснайл петусяна ханзделун ухват
գործողություններ կատարելու համար, ինչպես նաև իշխանությունը զավթելու, տարածքային ամբողջականությունը խախտելու կամ սահմանադրական կարգը բռնի տապալելու ուղված հրապարակային կոչի համար։ Փորձի դեպ փոխարված է մի շարք եվրոպական պետություններից։ Ապա լսենք։ Նախագծի ընդհանուր արդյունքում քրեորեն պարջելի առարկներ են համարվելու, ինքնիշխանությունից հրաժարվելու ուղղված գործողություններ կատարելը, դրանք են բռնություն գործադրելու կամ բռնություն գործադրելու սպառնալիքի միջոցով Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը լրիվ կամ մասնակի սահմանափակելու ուղղված գործողությունները։ Քրեականացվելու են նաև նման գործողություններ կատարելուն, այսինքն ինքնիշխանությունից հրաժարվելու ուղղված հրապարակային կոչերը։ Ինքնիշխանությունից հրաժարվելու ուղված գործողություններ կատարելը պատժվելու է ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով, իսկ դրանց ուղված հրապարակային կոչերը տարբեր պատժատեսակներով սկսած տուգանքից մինչև կարճաժամկետ ազատազրկում առավելագույնը 2 ամիս ժամկետով կամ ազատազրկում առավելագույնը 3 տարի ժամկետով, իսկ եթե այդ կոչերը կատարվեն օգտագործելով հրապարակայնորեն ցուցադրվող ստեղծագործությունները կամ ԶԼՄ-ները կամ տեղեկատվական տեխնոլոգիաները, ապա կարող է սպառնալ մինչև 2-ից 5 տարի ժամկետով ազատազրկում։ Օնեզրական նախաձեռնությունը ներկայացվելու է ազգային ժողով ու կասկած չկա, որ այն կընդունվի, սակայն արդյոք այն կընդունվի միաձայն, արդյոք սա քննություն չէ նաև ընդդիմության համար։ Ինչպես է հանրությունը վերաբերելու ընդդիմադիրներին, եթե վերջիններս որոշեն դեմ կամ ձեռնպահ քվեարկել այս նախաձեռնությանը։ Արդյոք նրանց դեմ կամ ձեռնպահ քվեարկությունը չի համարվելու ազդենշան, որ վերջիններս իրականում դիտարկում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կորուստը։ Մոտակա ժամանակներում պարզ կլինի, թե ինչպես են նախագծին վերաբերում ընդդիմադիրները, իսկ միայն փաստը, որ նման նախագիծը դրվում է շրջանառության մեջ, արդեն մտահոգիչ է, հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետության անկախությունը, ազատությունը, ինքնիշխանությունը անքննելի արժեքներ են, ու դրանց կորստի մասին խոսք անգամ չի կարող գնալ։ Արդյոք այս վտանգն այնքան է ահագնացել, որ նման քայլերի կարիք է առաջացել, թե սա անդիմադիրների քննության առնելու նպատակ ունի, ինչևէ։ Կառավարությունը այսօր քննարկեց ու համանություն տվեց նաև 1998 թվականի հուլիսի 17-ին ստորագրված միջազգային քրեական դատարանի հռոմի կանոնադրությունը վավերացնելու և կանոնադրության 12-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն միջազգային քրեական դատարանի իրավազորությունը հետադարձորեն ճանաչելու մասին հայտարարություն ընդունելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության օրենսդրական նախաձեռնությունը։ Այսպիսով պատժելի հանցագործություններ են լինելու ցեղասպանությունը, մարդկության դեմ ուղղված հանցագործությունները և պատերազմական հանցագործությունները։ Դատարանին վերաբերելի են լինելու ոչ միայն միջազգային և ոչ միջազգային պատերազմական գործողությունները, այլ նաև ագրեսիայի կիրառումը։ Ինչպես իր հերթին նշեց Միեդի Հայաստանյան ներկայացուցիչը Եղիշե Կիրակոսյանը, կանոնադրությունն աշխարում վավերացված է 123 պետության կողմից, ապա հավելեց մեջբերեմ. Մեր տարածաշրջանում այն վավերացրել է միայն Վրաստանը, Հայաստանի վավերացնելու դեպքում տարածաշրջանի 2 պետություն կլինի միջազգային քրեական դատարանի մասնակից պետություն, ասաց Կիրակոսյանը։ Սա կարևոր քայլ է։ Մինչ այդ մենք այդ կառույցին դիմելու իրավունք չունեինք։ Այսուհետ նման հնարավորություն կլինի, առավել ևս հաշվի առնելով արկա իրողություններն ու այս գործիքն օգտագործելու կարևորությունը, լսենք։ Շատ կարևոր է, որ Հայաստանը միանում է այն պետությունների ընտանիքին, որոնք մերժում են այն 4 հանցագործությունները, որոնք նշվել են զեկուցողի կողմից։ Նաև կարևոր է նշել, որ միջազգային քրեական դատարանի կանոնադրության վավերացումով մենք կարողանում ենք, ինչպես նշվեց, որոշակի պաշտպանություն ստեղծել Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ։ Իհարկե, ցավոք սրտի, Հայաստանի սուվերեն տարածքը շարունակում է դիտարկվել հարևան պետության կողմից որպես տարածք կամ որպես սպառնալիք Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ։ Իհարկե, այս կանոնադրությունը չի սահմանափակելու այդպիսի կամ չի հերքելու այդպիսի նպատակները, բայց կարևոր է, որ այն մեսիջ է ուղղելու, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնվում են այս կանոնադրության իրավազորության ներքո։ Պարզ ասած, որքան էլ սա ցավալի է հնչում, հիմա էլ հույսները զգուցե փորձում ենք դնել միջազգային դատարանի ընդունած որոշումների վրա, թղթի վրա, որ ադրբեջանական զենքի դեմ ոչինչ է։ Ինչևէ, քանի դեռ չենք փորձել օգտագործել այս իրավական լծակը, չենք էլ կարողանա իմանալ, թե որքան գործուն է այն։